շատ վաղուց իրար հետ հաց չենք կերել, այնտեղ ջիջիլ-միջիլ բաները չեմ արել, այսօր բելգիական համով բան ա գալու, հեսա կբերեն, դեռ շատ կարոտել ենք, մենք մեր նոր location-ում ենք Նորթի, մի քանի վիդեոներով ցույց կտանք ինչ ա մեր մոտ կատարվել, ոնց ա փոխվել, տարբեր կողմերից եւ այլն դες ցույց կտանք, կհասկանանք ինչի մասին է խոսքը, մենք արդեն պատրաստ ենք տարբեր տեսակի ընդունելությունների, քանի որ հայտարարել ենք, որ սա հայ-վրացական ռեստորան է, քարթվելո, սոմեխի բան, սենց բաներ, մոդի, Գոգոնի, մոդի, մադլո։ Գամո։ Գամո, վաու, թշեգրգր։ Օրնի տատի ջան, քեզ, շատ էի սիրում ես լոբիոն, լրիվ վրացական սպեցերով սարքած, հավեսով, հիմա փորձելու ենք իրար հետ ուտենք։ Ուզում եմ ասեմ, վայ, ինչ համեղ է, բայց չէ, տենց չեմ ուզում ասեմ, արո, էս ինչ համով է, էս ինչ համով է։ Մեզ հենց որ մեր հաճախորդներից մեկն եկավ, ես խնդրեցի, որ իմ հետ առաջինը փորձեց լոբիոն, իր համար էլ հեսա կբերենք, ու ուզում եմ, որ անկեղծ ասեք, ասում եմ կիսվի։ Ես ասել եմ, որ շատ համով է, տեսնենք, խնդրում եմ, որ անկեղծ խոսեք, մենք կփորձենք, արագ փորձենք, առանց քեմիայի։ Նոտուրալ, օրգանիկ, նոտուրալ, նոտուրալ, շատ բնական մտքերից է եկած, մենք էլ սահարանի ենք։ Լոբիո ստուդիո։ Լոբիո Modern Decor Gallery-ն եկել է համտեսել Պապայի բարբեկյուի լոբիոն։ Շատ համեղ։ Իսկական վրացական, իսկապես, այո։ Մեր ցանցում արդեն ռեստորանի սկսած լինելու է։ Համեցեք Նորթի location, լոբիո ուտելու վրացական համեմունքներով պատրաստված։ Նաև համեցեք Modern Decor Gallery ձեր քայլերը նորոգելու համար։ Նախ մի հատ թող գան ստեղ համտեսեն այս համովությունը, հետո գան քայլերը առնեն, հետո մի հատ էլ վերադառնան, որպեսզի նշեն իրանց գնում։ Իմիջիայլոց ասեմ, մեր վիլլայի քայլերը մենք գնել ենք ձեզ մոտից։ Գոհ եք, չէ՞։ Այո, այո։ Մեր մոտ ամենաբարձրորակ ճաշակով քայլերն են։ Ամեն դեպքում տղեկին շնորհակալություն։ Տեսեք, պետք է գալի, էլի փաստորեն։ Բնականաբար, համեցեք։ Իմիջիայլոց այսօր մեր մոտից այդ օրդերի առիթը Տիկին Ալայի ծնունդն է, մեր գեղեցկուհի մայրիկի։ Ալա ջան, մենք քեզ շնորհավորում ենք, happy birthday։ Happy birthday։ Եվ շնորհակալ ենք մի անգամ ևս, որ ընտրել եք մեր կազմակերպությունը։ Շատ համով է։ Շատ համով է։